Հայի ինքնության իմ արքան Տիգրան Մեծն է։ Չասեք հրյաները բերել։ Իրենց ոտքով են եկել։ Մեծ սրտի Տեր Քուրմը չի մերժել, որովհետև մեծ էր։ 45 տարի երկրի գլխից մաս չպակասեց։ Ցեղապաշտության աննահանջ երկրատերը Գարեգին Նժդեհն է։ Երկրի ողնաշարը Սյունիքը պահեց։ Ժողովրդասեր հերոս գեներալը Անդրանիկն էր։ Մեկ ոսկով հայոց եղեռնից հետո թուրքերից և քրդերից հայազգի արմատականներ էր հավաքում։ Հայեր, փնտրեք նրանց տեսակը և կրեք ձեր մեջ։ Ալիևն իր վախը ցրելու համար է նսեմացնում մեզ։ Ինքն իրենը կստանա հզոր ազգի զավակներից։ Գրում է գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը։